Ալավ Էրդուան կյուն գումարած 3 հեռուստան կերուսյան եթերում լուրերի դեկտեմբերի 21-ի թողարկումն է, ես Վոլոդյա Հովսեփյանն եմ, բարի երեկոմ։ Թշնամին 10 օր է փակ է պահում Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Արցախի 120 000 բնակչությունը, որից 30 000-ը երեխաներ են, հայտնվել է հումանիտար ճգնաժամի մեջ։ 1100 քաղաքացի, որից 270-ը անչափահաս, ճանապարհի արգելափակման հետևանքով տուն վերադառնալու հնարավորություն չունի։ Արցախի հիվանդանոցների վերակենդանացման բաժանմունքներում գտնվող ավելի քան 2 տասնյակ առողջական լուրջ խնդիրներ ունեցող հիվանդներ, որից 13-ը երեխաներ են, Հայաստան անհապաղ տեղափոխման կարիք ունեն։ 350 հիվանդ չի կարողանում բուժում ստանալ Հայաստանում։ Արցախում ժամանակավորապես դադարեցվել են բոլոր պլանային վիրահատությունները։ Հայաստանից ամեն օր 400 տոննա սննդամթերք ու դեղորայք հնարավոր չի լինում հասցնել Արցախ։ Տրանսպորտային ամբողջական շրջափակումը սպառնում է սննդի, դեղորայքի և վառելիքի պակասով, կեսօրին հայտարարել է Արցախի տեղեկատվական շտաբը։ Ի դեպ, շրջափակման 10 օրերին Արցախում ծնվել է 26 երեխա, 13 տղա, 13 աղջիկ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում կոչ են արել Ադրբեջանին ապաշրջափակել Լաչինի միջանցքը։ Ռուս խաղաղապահների հրամանատարությունը շարունակում է բանակցությունը հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիշ ճանապարհով ավտոմոբիլային տրանսպորտի անարգել տեղաշարժը վերսկսելու վերաբերյալ, հայտարարել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Շարունակում ենք թողարկումը Գանգ Լորի, ում համար վերելակ, ում համար շքեղություն, Ալավերդու Սանահին Սարահարթ թաղամասի 1 կոտորակ 26 շենքում վերելակն այլևս շքեղություն չէ։ 1991 թվականի շենքի վերելակը կանգ է առել և ինչպես քաղաքի մյուս վերելակները թալանվել։ Վերելակի նորոգման համայնքում իրականացված ծրագրերից այս շենքը դուրս է մնացել, բնակիչներն էլ որոշել են սեփական միջոցներով նորոգել։ Ալավերդու 22 բարձրահարկ շենքերի վերելակներից այս պահին գործում է միայն 8-ը։ Խնդրին Մերի Կոլոլյանն է տեղյակ։ Ալավերդու առաջին զանգվածի 26-րդ շենքում տրամադրությունները տոնական են։ Քաղցը սեղանբացվել է շենքի 30 տարի չաշխատող վերելակի շահագործման առիթով։ Շատ դժվարությամբ բարձրացել ենք, ի՞նչ էր, մեր տարիքներս էլ թույլ չի տալի բարձրանալու, դժվարանում ենք։ Բայց երկար սպասելուց հետո այս հաջողությունը մեզ եկավ։ Վերելակի հիմնանորոգման նախաձեռնությունն ու ֆինանսական մասնակցությունը ցավոք ոչ բոլոր բնակիչներն են կիսել։ Որոշ հարկերում վերելակը կանգ առ չի ունենա։ Մայրաքաղաքի կազմակերպություններից մեկն է Ալավերդում իրականացրել ծրագիրը տարաժամկետ վճարման տարբերակով։ 5 տարով պայմանագրով ամիսը 3500 դրամ պետք է վճարենք, այդ 5 տարին մենք գործ չունենք, լիֆտը, վերելակը կփչանա, ինչ կլի, իրանք պետք է վերանորոգեն։ Նոր 5 տարուց հետո դալնելու է բնակիչի սեփականությունը։ Ընկերությունը, որ զբաղվում է վերելակների վերագործարկմամբ ու շահագործմամբ, մարզային առաջին համագործակցությունն Ալավերդից է սկսել։ Ես լինելով ծնունդով Ալավերդուց, ես փորձել եմ իմ պրոյեկտը նաև իրականացնել, ռեալիզացնել իմ քաղաքում։ Սկզբից պրոյեկտը սկսվել է մոնիտորինգից, մենք մոնիտորինգ ենք անցկացրել ժողովրդի մեջ, համաձայնագրեր ենք հավաքել, ըստ համաձայնագրերի կազմվել է ֆինանսական ակտերը, դրանից հետո կազմվել է նաև տարաժանգպետման, կանխավճարի ու ընդհանուր պրոցեսը։ Մինչև գործարկումը վերելակն անցել է տեխնիկական հսկողություն ստացել դրական եզրակացություն, տեխնիկական սպասարկումն իրականացնելու է ընկերության ներկայացուցիչը։ Մենք ներկայացուցիչ ունենք մարզում, որը որ ներկայանում է պատշաճեւի, ունենք գրաֆիկ, ըստ գրաֆիկի սպասարկվում է։ Քաղաքում բարձրահարկ միայն 8 շենքեր ունեն վերելակ։ Նախորդ բոլոր դեպքերում վերելակները հիմնանորոգվել են պետական միջոցներով։ Սա առաջին դեպքն է, երբ ֆինանսական ողջ բեռը կրում են բնակիչները։ Քանի որ սա բնակիչների սեփականությունն է, մինչև հիմա ինչքան որ արել է քաղաքապետարանը, նախկին միշտ արել է մեր կողմից, ասենք ծրագրով, սուբվենցիոն կամ այլ ծրագրով մենք նորոգենք, տվենք բնակիչներին։ Իսկ մնացած շահագործման ընթացքը անցել է բնակիչների և էլեկտրականությանը և տեխնիկական հսկողությունը։ Ալավերդիում դեռևս 10 բարձրահարկ շենք ունի վերելակի հիմնանորոգման խնդիր։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անգյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։
Մի լավ նորություն էլ շամլուխցիների համար, բնակավայրն արդեն համայնքային կենտրոն ունի, այստեղ երիտասարդները կարող են ժամանցից բացի նաև գիտելիքներ ձեռք բերել և վստահ են կենտրոնն արագիշ դրական ազդեցությունը կունենա գյուղի կյանքում։ Լուսինե Փարսադանյանն է ներկա եղել բացման արարողությանը։ Շամլուղում երիտասարդական կենտրոնի բացման արարողությունն է։ Ժապավենը կտրում են Ալավերդի միավորված համայնքի ղեկավարն ու ծրագրում ներգրավված երիտասարդները։ Համայնքի ուժը ծրագիրը կյանքի է կոչել ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման կազմակերպությունը Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության լավ կառավարում հանուն տեղական զարգացման հարավային Կովկասում ծրագրի շրջանակում Գերմանիայի տնտեսական գործակցության և զարգացման դաշնային նախարարության և Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության համաֆինանսավորմամբ։ Նպատակը՝ բարձրացնել քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարման գործում։ Այն իրականացվում է 7 խոշորացված համայնքում։ 3 փուլով ենք իրականացրել ծրագիրը։ Առաջին փուլում կարիքների վերհանում ենք արել, հանդիպումներ ենք ունեցել 7 համայնքներում քաղաքացիների հետ, խոսել ենք, զրուցել, հասկացել, թե ինչն է խնդիրը, համայնքային հիմնական խնդիրը, որ իրենց մասնակցությունն այդքան էլ ակտիվ չի դիմ գործընթացներին, և արդյունքների հիման վրա իրականացրել ՀԿ կենտրոնը իրականացրել է մի քանի տրեյնինգներ, սեմինարներ, իրավագիտակցությունը նպաստող օրենքներին են ծանոթացրել, ինչպես կարող են խթանել քաղաքացիների մասնակցությունը ընդհանրապես։ Եվ երրորդ փուլում հայտարարել ենք դրամաշնորհային ծրագիր, որպեսզի հնարավորություն տանք դասընթացների մասնակիցներին ներկայացնել իրենց նախագծերը։ Նախագծի շրջանակում Շամլուղ բնակավայրում համայնքը տրամադրել է վերանորոգված սենյակ, որը պետք է ծառայի համայնքի բնակիչներին։ Կենտրոնը կահավորվել է ֆորմալ կրթության կազմակերպման և ժամանցի ապահովման համար բոլոր հարմարություններով։ Համայնքապետ Արկադի Թամազյանի համար կարևոր է քաղաքացիների ու հատկապես երիտասարդների մասնակցությունը տեղական ինքնակառավարմանը։ Հուսով եմ, որ ծրագրի սկիզբն է սա, և հետո ավելի կնլայնվի, և երիտասարդները հենց իրանք նախաձեռնող կլինեն ուրիշ ծրագրեր ներառել իրանց իսկ երիտասարդական կենտրոնում։ Շատ կարևոր է երիտասարդների կարողությունների զարգացումն ու հզորացումը խթանել տեղում, ներգրավելով նրանց համայնքի զարգացման գործընթացներին, քանի որ երիտասարդ սերնդի սեփական համայնքի կարիքների լուծման ուղղված նախաձեռնություններում ընդգրկվածությունը պատասխանատվություն է ձևավորում ցանկացած մեծ ու փոքր խնդրի նկատմամբ, ասաց իրազեկ բնակիչներ հզոր համայնք ծրագրի ղեկավար Ալմաս Մամաջանյանը։ Ծրագրի նպատակը բնակիչների հանրային մասնակցությունն է դիմ աշխատանքներին ներգրավվածությունը, այսինքն մասնակցություն ապահովելը, և ծրագրի շրջանակներում դասընթացներ են կազմակերպելու, հիմա մեկ դասընթաց այսօր տեղի է ունենալու, մյուսը վաղը։ Փորձում ենք այս ծրագրի միջոցով հասնել նրան, որ բնակիչները ավելի շատ մասնակցեն տեղական ինքնակառավարման պրոցեսներում, համագործակցեն թիմի հետ, մասնակցեն որոշումների կայացման գործընթացին, համայնքի նկատմամբ որոշակի նաև սեփականատիրական զգացում առաջանա իրենց մոտ և համագործակցություն ձևավորվի թիմի հետ։ Իրազեկ բնակիչներ հզոր համայնք նախագծի շրջանակում նաև երկօրյա դասընթաց անցկացվեց հանրային մասնակցության առցանց և օֆլայն գործիքները և դրանց կիրառությունը թեմաներով։ Մասնակցում են թե երիտասարդներ ու թե ավագ սերնդի ներկայացուցիչներ, որոնցից մեկը մանկավարժ Արմինե Աղաբաբյանն է։ Մարդիկ իրազեկվում են, իմանում են իրենց իրավունքները, իրենց մասնակցությամբ ինչ կարող են անել, ինչ կարող են փոխել, ինչին կարող են նպաստել, սրանք կարևոր, շատ կարևոր գործոն է։ Ինձ շատ է հետաքրքրում, թե ինչ ծրագրեր է լինելու մեր գյուղում։ Ծրագրում ներգրավված քաղաքացիները Աղթալայի 5 բնակավայրերից են։ Ծրագրի ղեկավար Ալմաս Մամաջանյանի խոսքով նախագիծը մշակվել է մինչև Ալավերդի համայնքի կազմում Աղթալայի միավորումը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն Գումարած, 3 հեռուստաընկերություն։ Լրագրող Ոսկան Սարգսյանը Facebook-ի իր էջում գրել է ամանորին նվեր սահմանապահ պայմանագրայիններին։ Լոռու, Դուցի, Զորամասի պայմանագրային զինծառայողներն, ովքեր պաշտպանում են Տավուշի առաջին գիծը, տարեմուտից առաջ կանգնել են ֆինանսական լուրջ խնդրի առաջ։ Արդեն 1 տարի շարքային պայմանագրային զինծառայողները 127 000 դրամ ռոճիկի հետ ստանում էին 90-ից 100 000 դրամ հավելավճար կախված իրենց զբաղեցրած հաստիկներից։ Այժմ սահմանապահ պայմանագրային զինծառայողներին հայտնել են, որ նրանք հավելավճար չեն ստանա, իսկ դիրքերում մարտական հերթապահության համար նախատեսված 60 000 դրամն էլ կստանան մինչև եկող տարվա հունվարի 10-ը։
Հիմա առաջին գիծը պաշտպանող պայմանագրայինների մեջ մեծ դժգոհություն է, քանի որ նրանցից շատերը բանկերում վարկեր ունեն, նախատեսում էին հավելավճարի փողով իրենց ընտանիքների համար ամանորի գնում անել։ Պայմանագրային զինծառայողներից շատերը որոշել են դիրքերից իջնելուց հետո դիմումներ գրել, զինծառայությունից դուրս գալ, գրել է Սարգսյանը։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններն ու ԵԱՐՅՈ կենտրոնը կազմակերպել էին «Մենք տարբեր ենք, բայց հավասար» խորագրող միջոցառում։ Ներկայացվել են կազմակերպության և կենտրոնի 2022 թվականի ձեռքբերումները։ Կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանը նշել է, մեկ տարի է ինչ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության դեպի անկախ կյանք ծրագրով ստեղծված լորու կենտրոնն աջակցել է տեղի հաշմանդամություն ունեցող անձանց։ Կենտրոնն այս ընթացքում բազմաբնույթ ծառայություն է մատուցել ավելի քան 500 հոգու։ Լորու մարզային հոգենյարդաբանական դիսպանսերում նշվել է դիսպանսերի հիմնադիր գլխավոր բժիշկ Հրաչիկ Փանոյանի ծննդյան 100-ամյակը։ Հսկայական է Փանոյանի ներդրումը Լոռիում հոգեբուժական ծառայության ստեղծման հարցում և այդ ծառայությունը զարգացնելու նրա ջանքերն ապարդյուն չեն անցել։ 1951 թվականին բացվել է հոգեբուժական կաբինետ Կիրովականի քաղաքային ամբուլատորիայում, որը հետագայում վերակազմավորվել է որպես միջշրջանային դիսպանսեր, Հյուսիսային Հայաստանի 6 շրջանների բնակչությանը հոգեբուժական ծառայությունով ապահովելու համար։ 1960 թվականին կառուցվել է ներկայիս եռահարկ շենքը ստացիոնար բաժանմունքով և ամբուլատոր մասով եզակի աշխատանքային թերապիայի արհեստանոցով։ Նորից Արցախի մասին։ Հայաստանի իշխանությունը բախտի քմահաճույքին է թողել Արցախն ու արցախցիներին, ռուսական առաջին ալիքի Երման կետ հաղորդման ժամանակ հայտարարել է Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը։ Մանրամասն տեսանյութում։ Должен задать вам вопрос, который очень часто задают мне. Сейчас вот с экрана все уберут, потому что я этот свой вопрос ничем не буду картинить. Ни заголовками, ни картинками, ничем. Сейчас все уберут, потому что я действительно не понимаю, я про это честно у себя в телеграм-канале написал, я действительно не понимаю, что что-то происходит, что происходит с Лачинским коридором в Нагорном Карабахе. И я не понимаю, поэтому ничего цитировать, ничего давать не буду. Вы, так сказать, в теме. Вот можете коротко и внятно объяснить, что там происходит? Буквально происходит то, что последствия 20-го года войны в Карабахе, того факта, что Армения, по сути, оставила Карабах на произвол судьбы, я имею в виду нынешнее правительство Армении, и с трудом находит способы, каким образом можно купировать действия Азербайджана, который в настоящее время, конечно же, торопится реализовать свое преимущество и добиться результата. Его в этом поддерживает Турция. Азербайджан выдвинул свои требования. Они касаются не только мирного договора, они касаются того, что внутреннее дело Азербайджана, все, что касается Нагорного Карабаха, да вообще Нагорного Карабаха нет, как будто бы его не существовало. Меня население интересует. Люди, вот население... 120 тысяч человек, 120 которые тысяч, сейчас заложники этой сложной ситуации. 120 тысяч человек, которые остаются в Нагорном Карабахе. Это их родная земля, на самом деле, что бы ни говорили по этому кто поводу. Кто бы как политически к этому... Значит, они на самом деле зависят от дороги жизни, которая называется Лачинский коридор. Да. Значит, под фальшивым предлогом, безусловно фальшивым, на якобы беспокойство об экологии, рудников перекрыли эту дорогу так называемые экологи. Причем они в шубах ходят. Экологи в шубах не входят. Вообще-то, настоящие. Они как бы играют роль. А эти экологи, мне просто вот что нужно понять, потому что все про это спрашивают. Эти экологи могут там что-то делать, не согласовываясь с нашими миротворцами? Они на самом деле просто провоцируют наших миротворцев, потому что миротворцы обязаны на самом деле, во-первых, не допускать возобновления военных действий, они не допускают возобновления военных действий. Это их задача. Во-вторых, конечно, они должны контролировать те магистрали, в смысле обеспечивать беспрепятственные сообщения. Это сегодня проблема, потому что сегодня вот перекрыта дорога, и вслед за требованием доступа там, к экологии пошли требования досмотра, выставления постов и всего остального. Мы очень трудно ведем диалог сегодня. Ой, но с Азербайджаном мы его ведем. И с Арменией, конечно же. Но проблема остается проблемой. И, безусловно, то, что делает Азербайджан, не первый раз уже. В сентябре месяце он
не в Нагорном Карабахе, а на территории Армении, в результате военных действий в течение недели много было погибших с обеих сторон, продвинулся вглубь территории Армении. То есть это не... Միջազգային մեկ լուրջ ԱՄՆ զինված ուժերի հետախուզության նախկին աշխատակից Սքոտ Ռիտերը կարծում է, որ Վաշինգտոնը փոխարինող է պատրաստում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու համար, ի դեմս Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար բանակի գեներալ Վալերի Զալուժնիի։ Գեներալ Զալուժնիի նման մարդիկ կորոշեն Ուկրաինայի ապագան, երբ հակամարտությունը հասնի իր վերջնական փուլին, հենց նա Կիևի անունից կնստի բանակցությունների սեղանի շուրջ, ասել է Ռիտերը։ Նրա խոսքով արևմտյան ԶԼՄ-ներում Զալուժնիի գործողություններն ու հայտարարություններն առաջին պլան բերելու միտում է նկատվում, մինչդեռ նվազում են Զելենսկու մեջբերումներն ու այլ հիշատակումները։ Ռիտերը պնդում է, որ Ուկրաինայի նախագահն այլևս չունի նախկին իշխանությունը և ի վիճակի չէ հակադրվել Վաշինգտոնի որոշումներին։ Եղանակի մասին. Փակեն Արագածոտնի ամբերտ բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի ամբերտ ամրոց և Քարի լիճ ավտոճանապարհները, Սյունիքի և Լորվա ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց է։ Լորիում, Գորիսում, Քաջարանում, Գավառում, Դիլիջանի ոլորաններում և Մեղրուսարում ձյուն է։ Վարդենյանց լեռնանցքում, Սարավան զանգերում, Դիլիջանի ոլորաններում, Արարատում, Սյունիքի բարձրադիր գոտիներում, Ջերմուկի ավտոճանապարհին, Եղեգնաձորում, Արենիում, Մալիշկա Չիվա և Լանջիկ Մաստարա ճանապարհներին մառախուղ է։ Այն է հիշեցնում է երթևեկել ձմեռային անվադողերով։ Լարսը բաց է։ Վաղվանից մինչև դեկտեմբերի 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վանաձորում լույս 22-ի գիշերը կգրանցվի մինուս 4, ցերեկը պլյուս 5։ Ալավերդիում այս գիշեր մինուս 3, ցերեկը պլյուս 6 կլինի, Սարահարթում գիշերը մինուս 3, ցերեկն էլ 5 աստիճան տաքություն կլինի։ Դսեղում գիշերը մինուս 4, ցերեկը պլյուս 5 կլինի, տեղումներ չեն կանխատեսվում։ Օձունում գիշերը մինուս 4, ցերեկը պլյուս 5 կլինի։ Իդեպ այսօր տարվա ամենաերկար գիշերն է, ձմեռային արևադարձը կսկսվի 21:48-ին, ցերեկվա տևողությունը մի քանի օրից օրական քիչ-քիչ կավելանա։ Իսկ եթերում անկյուն գումարած 3 հեռուստաընկերության լուրերի թողարկումներ, տաղավարում Վոլոդիա Հովսեփյանը, շնորհակալություն ուշադրության համար, խաղաղություն և ամենայն բարիք։